Պուպսիկի, վերջապես եկավ այդ օրը։ Իմ վերջին տանջալից մաքրության վիդեոյից հետո ինձ հետ կապվեցին Dreamy ընկերությունից, Ուղարկեցին երկու փոշեկուլ, որոնք կփորձարկենք եւ կհասկանանք, որ փոշեկուլն ենք պահում։ Dreamy Air 10 ձեռքի անտար փոշեկուլ։ Իսկ հիմա կանենք ռեալ փորձարկում։ Իմ հատակին հաճախ լինում է ուտելիք։ Եվ իմ մազերը։ Փոշեկուլը ֆանտաստիկ հզոր էր, գլխիկը շատ հեշտությամբ թեքվում է։ Նաև ունի հավելյալ գլխիկներ, փափուկ կահույքը եւ հատուկ նեղ արանքները մաքրելու համար։ Գնահատում եմ 10-ից մի միլիարդ։ Երկրորդ տարբերակը արդեն Dreamy ռոբոտ փոշեկուլն է։ Այն ոչ միայն փոշեկուլ է, այլև խորը մաքրում է խոնավ տարբերակով կատարում։ Բնավորությամբ ինձնից ինքնուրույն է, ինքնուրույն տները չափում է, մաքրում է, հետ է գնում իր ստանցիան։ Մի խոսքով ինքը իր կյանքով է ապրում, ինձ թվում է սա ծույլ մարդկանց համար իդեալական տարբերակ է։ Կարող եք տեսնել, թե ինքը ինչպես ինքնուրույն մաքրեց նաև իր տակի բարձիկները։ Ինձ մնաց դատարկել կեղտոտ ջուրը եւ ընտրել, որ փոշեկուլն եմ պահում։